Coco? Ես ինչ ես անում? Ես Գոգոն չեմ, ես Վան Դամն եմ. Լա Վան Դամ ճան, կբացատրես ինչ ես անում? Ուրեմն սեց, ոտքերս դրել եմ քարերի վրա, ձերքերս էլ իրար եմ կպցրել. Այդ ամեն ինչը ես էլ եմ տեսնում, Գոգո, ուզում եմ իմանամ ինչի համար ես սենց արել. Որ նմանվեմ Վան Դամին, մի քիչ ուղեղը մտածելի Նինի. Նինի ջան, ձերքերս բաղված է, որ խնդրեմ երեք անգամ խփես գլխից. Վաշ, ոնց մտածում եմ, այս մոսոյի ասացները իմ համար ընդհանրապես ծիծաղալու չեն լինում. Նինի, մի քիչ ուղեղը մտածի էլի, մի քիչ ծիծաղի էլի. Կոկո, սոված ես? Ոնց որ ասում է Վան Դամը, յաթի վասիչաս ուբիու. Այսինքն, Կոկո, այսինքն հա, սոված եմ. Կոկո ջան, համով էր? Ոնց որ ասում է Վան Դամը, վերնի մնի մայի ձենգի տվար. Այսինքն? Այսինքն հա, համով էր, մի քիչ ռուսեր ես սովորեք էլի. Վաշ, Գոգո, որը նա ինչ եմ կթե ձյաց, ոսկի եմ կթե. Եսի հիմար բան ամուսո, իզուր ես ես ոսկուց ինչ-որ բան պատրաստում, լուրջ եմ ասում եսի հիմար բան ա, չիպ չանում, հավ տարի աշտում ա ոսկա տենց էլ մնում ա. Կոկո, դու քարի դարիս չես, դու դեմիլ ես. Յանի մագուծի վե պամոչ, ձետկա. Բայ մամա, մամա ճան, ես ինչ սարդա, ես ինչ ես էլ է վրես, այ պաղուկ. Պաղուկ չի, մամուկա. Հորչի լայ, ես ինչ աղովո։ Հնես քարեր։ Հաբա, իչի քոնը ինչա։ Իմը արևը ծաղկի սերմա։ Լավ, իմա ուշադիր, քեզ ծանոթացնում եմ չերթելու կուլտուրայի հետ, ուրեմն սենց վերցնում ես շեմշկեն, մեջներից չաղը, ասես բացում ես ու մեջինը ուտում ես։ Սենց բացում եմ, ուտում եմ։ Ջան, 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 դես բացում եմ, ուտում եմ, դես բացում եմ, ուտում եմ, ես լավա, դու չես բացել, ու չես գրել, դրա համար չես ասկանում, դես բացում եմ, ուտում եմ, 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 դերի խիջան, հանդիս պարգիկ, հեսա պապան ձեզ համար շատ հետաքրքիր պատմություն կպատմի. Ուրեմն լինում ա չի լինում, ես ու ընկերս մեր համար անտառում խոտ էինք ուտում, մի քիչ դինոզավրները մեզ նկատեցին, ընկավ մեր հետևից, մեկը ես փախնում ենք, փախնում ենք, փախնում ենք, մեկի ոտես կպավ քարին, ընկա ու ուժեղ ծունկս ցավաց. Հիմա ես ինձ գոռում եմ, նայում եմ ծնկիս, նրա ծունկս բացվել ա, արունը պսում ա, պսում ա, պսում ա ընկերոջս դեկին, այդ բայն ուզում էինք փախնենք, մեկը նրա դինոզավրը ոտում խփեց ծառին, ընկերոջս ոտում էր ծառի տակ, հիմա ես ընկերս ա գոռում, ես տեղիցս վեր գացա ու փախա, մեկը նրա դինոզավրը ընկերոջս բռնեց, գլուխը փոխեց ու կերավ. Դե մարդ գիշեր, հանգիստ քնեք, հիհի։